Parayı parkeliği ungantirner. Araçın herçin müzeme. Չորս գրքերուս մեջ հավաքած պատմություններուս առաջինով է սկսի և առաջին իսկ թերթին երկու խոսքովը, որ կրած եմ. Քիրք մագարտացի գյանքս փոխվեցավ. Այս խոսքերուն թերևս բոլորս ծանոթ են. Ես ալասկե քանի տարիներ առաջ պատմություն մագարտացած էի, որ իմ դեսանգյունս փոխած էր անոր հեղինակներ, Լեո Բուսկալիա, որում բադմությունը հետևյալն էր։ Որում Բուսկալիա իր աշակերտները հավաքելով անոնց հարց կուտա։ Եթե գիտնայիք, որ վաղը պիտի մահանաք, այսօր ինչ կնեիք, ամենեն երիտասարդը գսե։ Գարձեն մորս հետ կաշտվի, որում հետ երեք ամիս էի վերջան խոսիր։ Ուրիշմը, դիգնոջս քեզ գսիրեմ գսեի, որովհետև Ամստացած օրերին սիվիր ամուր չեմ ասած, իսկ նույսը գսել, սիրույս համբուրելու համարձավություն բնավ չեմ ունեցած, ադիգակը դեի։ Ուսկալի անոս թանալով գսել, այս բոլորը ընելու համար, ինչում մահվան գսպասել։ Միջանգյա լսեմ, ես ալ ասիգա ասկսելու, ինչու համար ավելի սպասեմ։ Շարունակեմ գարտա։ Երբ առաջին անգամ գարտացի սույնդողերը ստապեցա, եւ սկացի անոր փունի մաստը, եւ ես այլ ինձ ինքիս հարց տվի, թե ես ինչ կնեի արդյոք, հավատացեք, այնպիսի սյունակ մգազմունեցավ մտքիս մեջ, որ անցած քանի մդարվան մեջ տյագավին չվերջացան ունելիքներս։ Ճիշտ այդ օրն էր, որ մտածեցի, թե եթե մեկ պատմություն իմ առօրյաս կյանքիս ուղղությունը փոխեց, ուրեմն ուրիշներուն ալ նույն ազդեցությունը կրա ունենալու։ Քիչ թողերով շատ բան հասկացելով, դա շատ բան էր։ Այս կապարեն բաղված իմ զանազան դեղերը հավաքած լսած պատմություններս թարգմանելով ուզեցի ցեզի փոխանցել։ Որոշ չափով մարդոց կնա հասկացել դյանքին այդ չավալանդանելի չլալը, որ ինձի կրավիչ տվեցավ։ Թերես երբ կարթակ բիդի մտածեք ասելով, հայոցում, ո՞, չոնասոն կսես, բայց արդյոք, նորենալ ես կավացին լեցում գիսում մասին դիխոսը։ Ուզեցի ծեզի կրել բարս կասացական լեզվով, որով դեղ ուզեմ գարձեք, թե ես ծեր թիմացը դստաց պերանացին բատվեմ այս պոլովը, ինչպես որ հիմագան։ Որպես ավելի հեշտ լաթե իմաստն գալել է եւ թե ուշտերուն հաղորդելը։ Շատ հաջելի եղավ ինձ համակրել սույն ժողովածուն, այն խոսքի համար վրա, հիման վրա, որ գսե, խոսքը վտրչի, կրությունը նմնի։ Հուսամցեզի համար այլ ընտերցելը, իսկ հիմա մտի գնելը, ընգծելը, հաջելի գլլա։ Սիրո, Սարգիս։